Եվրասիա բարեգործական հասարակական կազմակերպության և Հայաստանում Ճապոնիայի դեսպանության համագործակցության արդյունքում առաջիկայում Շիրակի մարզի Ազատ անհամայնքում կկառուցվի 70 կիլովատժամ հզորությամբ արևային ֆոտովոլտային կայան։ Կողմերի մասնակցությամբ հանդիսավոր պայմաններում այսօր ստորագրվեց նախագծի հուշագիրը։ Ազատանցի երեխաների ձերքի աշխատանքների ցուցադրություն, որոնք մշակույթի տանսաներն անթաքույց հրճվանքով էին դասավորել ու սպասում էին հյուրերին։ Ազատանի հյուրերն այսօր Եվրասիա բարեկորցական հասարակական կազմակերպության անդամներն էին ու Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպանը։ Վերջիններիս համագործակցությամբ համայնքում կառուցվելու է արևային ֆոտովոլտային կայան։ Որ դա դրա համար շնոր է, 64,000 դոլարը ներդրություն տալիս է ճապոնական կողմը, 14,000 դոլարը տալիս է բարեգործական Եվրասիա հասարակական կազմակերպությունը և 12,000 դոլարը ներդրում համայնքը։ Կառուցվող ֆոտովոլտային կայանը կարտադրի 100,000 կիլովատժամ էլեկտրաէներգիա և կայանի աշխատանքի շնորհիվ կկրճատվի տարեկան ավելի քան 50,000 կիլոգրամ ածխաթթու գազի արտանետում շրջակա միջավայր, բարելավելով ինչպես տեղանքի և հարակից բնակավայրերի բնապահպանական վիճակը, այնպես էլ Ազատան համայնքի բնակիչների սոցիալ-տնտեսական դրությունը։ Հաշվի առնելով վերականգնվող էներգիայի կարևորությունը Հայաստանի էներգետիկ անվտանգության ապահովման գործում, ես կարող եմ վստահորեն ասել, որ այս ծրագիրը շատ մեծ նշանակություն ունի։ Նաև ուզում եմ նշել, որ այս ծրագիրը համապատասխանում է Հայաստանի կառավարության քաղաքականության հետ և կնպաստի երկրում արևային էներգետիկայի զարգացմանը։ Դրամաշնորային աջակցություն հանուն մարդկության անվտանգության ապահովման ծրագրի շրջանակում արևային կայանի կառուցման համաֆինանսավորումը կկազմի մինչև 100,000 ամերիկյան դոլար, իսկ կառուցման աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել 6 ամսվա ընթացքում։ Մենք անպայման հաջողությամբ սահմանված ժամկետներում կիրականացնենք այս ծրագիրը և կարծում եմ ավելի գեղեցիկ ձևով, քան այսօր կիրականացնենք այդ ծրագրի արդեն այդ կայանի բացումը։ Մինչ Ազատանի արևելյան հատվածում կմեկնարկի կայանի շինարարությունը, համագործակցող կողմերը ստորագրեցին 70 կիլովատ հզորությամբ արևային ֆոտովոլտային կայանի կառուցման նախագիծը։ Ինձ համար մեծ պատիվ է Ճապոնիայի կառավարության անունից հանդես գալ Ազատանի արևային կայանի կառուցման նախագծի ստորագրման արարողությանը։ Նոր կառուցվող կայանը Ազատանի համայնքային կառույցներին կապահովի ոչ միայն կայուն էներգիայով, այլև խնայողությունների հաշվին տնտեսված գումարները կհավաքվեն նորաստեղծ հիմնադրամում և կծառայեն մեկ այլ նպատակի։ Գումարները ներ ենք դնում հիմնադրամին և նաև ֆոտովոլտային կայանից արդադրված նաև ժամում 10 կիլովատ էլեկտրաէներգիան վաճառվում է նաև այլ ցանցերին և այդ գումարը նորից ներ է դրվում ֆոնդի մեջ և յուրաքանչյուր տարի ձևավորված այդ գումարով 10 տարի շարունակաբար յուրաքանչյուր տարի ինչ-որ ծրագիր ենք իրականացնելու Ազատանի համայնքում։ Նախագծի ստորագրման հանդիսավոր արարողությունից հետո Ազատանում նոր ծրագրի մեկնարկը նշանավորվեց տոնական մեծ համերգով։ Մարինե Դերբինյան, Արման Կասպարյան, Օրագից։